Ban ղբը ի փայտ ընդերգնիկ բարեբաստության ժամարին օրտացության աղաչյան սիտել ընկերպարան ստարկմանության Գուանամսկեն բարեգուտ միայն մարդասեր արարիչ երկնի եւ երկրի որդի աստծո կենթանու այն ինչ զվարթացել անցկությամբ սիրո քո հիշատակի լրության իշման փայտի թրավելման որով բախյալ Ձայն արձակության զալդողարան ստապեցան կաննեցանք, ի վերհարությալ իմեր օրինակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանած բանի բերյալ ձգած, ի ժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմի։ Հարգելի դիտողներ, բարև ձեզ, ես Վահան Ալադադյանն եմ, այսօր ունենք երկու շատ հանգարժան հյուր Հայաստանից, դոկտոր Armen Nersesyan-ը եւ դոկտոր Իրինա Ծատուրյանը, որ հանրաճանոթ են ձեզ հետ եւ այսօր մենք խոսենք իրենց հետ Հայաստանի իրավիճակի մասին, հոգեբանական, հատկապես բուժման հարցերով, իրենք գիտեն, որ լրջորեն զբաղված են այս օրերում, այցելումներ են կատարում տարբեր հաստատություններում, եկեղեցիներում եւ նույնպես կաշխատենք որոշ չափով էլ խոսենք ինչպես մենք կարող ենք օգնել մեր սփյուռքա հայերին, որտեղ գիտեմ մեր այսօրվա սփյուռքա հայությունն էլ շատ տարակուսանքի մեջ է, շատ տարօրինակ վիճակի մեջ ենք մենք ապրում եւ շատ հարցեր կան եւ այս հարցերը ես կներկայացնեմ իրենց եւ հույսով որ այս ծրագիրը օգտավետ լինի, գիտեմ որ օգտավետ է եղած այս միջև այսօր հատկապես Դոկտոր Արմեն Ներսեսյանի իրենց նարեկաբուժության աշխատանքը, որ տարիների ընթացքում 30-35 տարի է, որ իրենք աշխատում են այդ նպատակին, որ մենք կարողանանք ունենանք մի հենարան մեր ժողովուրդը, մի հիմնվելով մեր պատմության, հիմնվելով մեր սրբություններին եւ մեր հավատքին, մենք կարողանանք հարթահարենք այդ դժվարությունները, որոնք մենք, այսպես ասած, 130 տարի է, որ մենք այդ դիմացը կանգնացենք այդ դժվարություններին։ Ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ես նախ եւ առաջ կուզեմ հարցը տամ մեր սիրելի Տիգին Ծատուրյանին եւ հարցը հետեւյալն է, որ գիտեմ, որ դուք այցելություններ եք կատարում Երևանում, ինչ հոգեկան իրավիճակ է ընդհանրապես զոհված ընտանիքները կամ Արցախից տեղափոխված ընտանիքները Երևանում կամ նրանք, որ ունեն վնասված զինվորներ կամ ընդհանրապես ինչ հոգեկան իրավիճակ է տարվում այսօր Հայաստանի մեջ։ Համեցեք։ Շնորհակալություն հարցի համար, հարցը բաժանենք, հա, որովհետև Արցախից եկած մարդկանց, եւ որոնք դեռ չեն կարող վերադառնալ Արցախ, դա հիմնականում Ադրուտն ու Շուշին, իրենց բնակիչներն են, դա մի հարց, եւ գերեվարված կամ անհայտ կորած զինվորների ընտանիքները, դա կիսենք հարցը, հա, դա երկրորդ հարցն է։ Ինչը վերաբերում է առաջին հարցին, ուրեմն մենք, երբ որ պարոն Ներսյանը հետ առաջին իսկ օրվանից սկսեցինք աշխատել այդ խմբերի հետ, խմբերում կային տարբեր Արցախից եկած տարբեր տեղերից մարդիկ, մեծ խումբը, որի մասին ես հիշատակել եմ, դասող Մոսավանքին կից Հայորդաստանը գտնվող անձիկ էին, որոնք մոտ 100 հոգի են, իրենք կամաց պակասեցին, որովհետև շատերը գնացին, ում որ տները պահպանված էր, դա են գյուղերի բնակիչներն են եւ Ստեփանակերտի բնակիչներն են, որոնց տները մնացել են կանգուն կայուն, իրենք գնացին, մնացին ավելի փոքր քանակով խումբ, մոտ 30 հոգի, որոնք ասենք թե քանակը փոքր է, քանակը քիչ է, բայց այդ մարդկանց հետ աշխատելը շատ ավելի դժվար է, որովհետև իրենք այ ոնց որ մեր ճակատին գրած լինի, մեր պատմության մեջ գրած լինի, 15 թվից սկսած, Սումգայիթը սկսած, մի շորով դուրս եկած, ազնագիրը ձեռներին, միայն ազնագիրն են հասցնում սովորաբար այդ պահերին վերցնել, իրանք տեղափոխվել են տեղափոխված անձինք եւ ստացել են տեղափոխված անձի կարգավիճակը, հա, իրենց հետ հիմա աշխատելը շատ ծանր է, ինչ առումով որ գիտեք, կանոնավոր այնպես հոգու պարտք համարելով անպայման գնում ենք, մեզ ոչ ոք ոչ ստիպում է, ոչ ինչ որ հորդորում է, ոչ ինչ որ
Անմեի ամեն անգամ գնալիս մտածում ես արդյոք դու որ գնում ես այդ մարդկանց տեղ է հաստում, արդյոք դու նույնիսկ իրենք այնքան լարված են, որ են կարող են քո վրա նայել եւ ասել որ լավ ես խոսում, քո տեղը տակ, քո ձայնը տակ տեղից է գալիս, քո տունը ապահով է, քո գյուղի տունը ապահով է, իսկ ես ոչինչ բան չունեմ. Բայց արի ու տես, որ ցանկացած վիճակում եւ ես իրենց վերջին անգամ անցյալ կիրակի օրը հարցրեցի, արդյոք մենք ասենք թե մեր գալը դուք համարում եք ճիշտ, այո, իրենք շատ ողջունեցին, շատ մեծ շնորհակալություններով ընդունում են այդ բանը, որովհետև պաստորեն իրենք շատ լավ խնամվում են, իրենք շատ լավ սնվում են, շատ մաքուր գեղեցիկ կոկիկ տեղ է, բայց այդ հոգեբանական զրույցները, որոնք որ մենք ենք ազգացնում, բացի մեզանից պաստորեն դե ով պետք է գնա, էլ ուրիշ մարդ չկա, իսկ մարդուն այս փոփանքը ինչն է հիմա կարևորվում, հա, մենք ազգովի ապրեցինք ահավոր ծանր օրեր, եւ մենք փաստորեն մեր պատերազմը չէ, մենք չենք կարող ասել, որ մենք հաղթացենք, հաղթացել մենակ մեր զոհված զինվորները, հա, եւ մենք ասենք թե բոլորը մեր տեղերում, ամեն ինչը եւ դա վերաբերում է եւ մեր Թուրքահայց Թուրքի մեր բարեկամներին, ամեն մեկը իր տեղում մեծ աջակցություն, մեծ օժանդակություն էր կատարել, եւ հիմա այդ դրա ոնց որ արձագանքը, այդ ֆիդբեքը, հա, ոնց որ այդ հետադարձ կապը չկա, հիմա ինչը վերաբերվում է այդ իրավարտը, որ մյուս թեմային անցնեմ, հա, արդեն ուրեմն այդ մարդիկ արդեն իրենց մոտ ինչ-որ հեռանկարներ են բացվում, Երևանում փորձում են տուն վարձել, մի ընտանիքը արդեն վարձել է, իհարկե դեռ ոչ ոք չի գիտի ինչպես է լինելու իրենց ֆինանսական կարգավիճակը, թոշակառուները շարունակելու են թոշակ ստանալ, դա իհարկե ապրելու համար երևի բոլորը գիտեք դա մոտ ամենաբարձր թոշակը դա 100-110 դոլարի սահմաններում է, 60,000 դրամ է, եւ իրենք փորձելու են դե տարբեր աջակցություններով, տարբեր մարդկանց էլ ասենք թե հագուստով, մենք էլ ենք պարոն Ներսյանի հետ բացի ամեն ինչից փորձում ինչ որ նյութական օգնություններ ցուցաբերել այդ մարդկանց, բայց իհարկե քանի որ իրենք ոչ մի բան չունեն, դա շատ քիչ է, դա այսինքն հիմա էլ այդ դատարկությունն է, որ պետք է լծվի։ Համենայն դեպս ես հույս ունեմ, որ Աստծո օգնությամբ, դե պարոն Ներսիսյանի իհարկե նարեկապուրությամբ, ես ավելի բան հոգեբանությամբ, այսպես կոչված, դե ամենօրվա հոգեբանությամբ փորձում ենք իրենց օգնել, եւ որ իրենք շուտապույտ կարողանան այս վիճակից դուրս գալ, բայց որևէ պրոգնոզ, թե ինչքանով ավելի արագ իրենք կարող են կամ ավելի դանդաղ դուրս գալ, դա գալիս է նրանից, թե օգնությունը այդ տիպի մարդկանց ինչքան կլինի արագ եւ համապատասխան իրենց վիճակին, դա գալիս է դրանից, եթե իրենք զգան, որ նրանք պետականության կողմից մոռացված չեն, որ իրենք ունեն հնարավորություն թե բնակարան ունենալ, թե եւալին, թե վար եւալ, ուրեմն իրենց վիճակը շատ արագ կլավանա, եթե իրենք մնան, գիտեք օրինակ համար լինում է, որ ասենք թե բերում են իրենց հակած շորեր, այդ թեկուզ եթե նույնիսկ շատ լավ վիճակում է, բայց իրենք այդ պահին եւ բերողը շատ լարվում է դրանից, չգիտես ինչի, բայց ինքները իրանք են շատ ծանր դրան վերաբերվում, որ ինքը ասենք թե եղել է շատ սոլիդ կին, նա եղել է ասենք թե Շուշիի կամ Հադրուտի բժշկուհի, դասատու, եւ այն, եւ նա հիմա պետք է հակած շոր հակնի, եւ նա դրան շատ լարվում է, եւ նույնիսկ այդ բաները, եթե բարերարները անում են այդ կարգի բաներ, պետք է արվի շատ նուրբ, շատ զգուշ եւ հանկարծ որևէ մեկը չնեղանա։ Այսինքն ամփոփելով իմ ասածը, եթե նորից եմ կրկնում, եթե պետությունը սատարկանի, եթե չստեղծվի 95-94 թվի վիճակը, երբ որ Սումգայիթից եւ Բաքվից փախստականները որոշ ժամանակ մնացին Հայաստանում եւ հետո ովքեր միջար ունեն, թողեցին գնացին կամ նահանգներ, որովհետև այն ժամանակ օրենք կար, որ Բաքվի կամ Սումգայիթի գրանցումով նա արդեն համարվում էր փախստական, եւ կամ գնացին Ռուսաստան, հա, Ռուսաստանի դաշնություն։ Ես հույսով եմ, որ այդ վիճակը հիմա չի սկսվի, որովհետև հիմա անտուն մնացած մարդիկ քանակով շատ ավելի քիչ են, քան այն ժամանակ Բաքվից եւ Սումգայիթից եկողները։ Իհարկե այն ժամանակ ստատիստիկան չէր կատարվում, բայց դա ակներև էր, եւ ես եւս աշխատում էի այդ խմբերի հետ այն ժամանակ, եւ գիտեք, ես ուղղակի
Դե մենք գիտենք, չէ, այդ բոլոր բաների հետ աշխատելով հանդերձ ոնց որ այս 30 տարիները չլինեին եւ ոնց որ անընդհատ այս վիճակը կա եւ նաեւ կա մի վիճակ, որ այն մարդիկ, ովքեր որ աշխատում են այդ տիպի մարդկանց հետ, այսինքն ես պարոն Ներսյանի եւ բոլոր մեր կոլեգաները, հոգեբանները, բժիշկները եւ այլն, իրենք էլ չէ ունեն համապատասխան ուժանդակության եւ օգնության կարիք։ Ես ու պարոն Ներսյանը իրար օգնում ենք, բայց մնացած հոգեբանների, իմ կոլեգաների, ես գիտեմ, որ չեն դիմանում ուղղակի, որովհետեւ իսկապես դա թեմաներն ուղղակի բաներն են, որ երիտասարդներն ավելի այն վիճակները այդքան չեն հիշում։ Այդպես, ինչը վերաբերվում է երկրորդ հարցին, այն ընտանիքներում, որտեղ որ կա, ասենք թե գիտեն, որ զոհված է իր իրենց երեխան կամ ընտանիքի անդամը, բայց իրենք դեռ չեն կարողացել հողարկավորել, որովհետև չկա ոչ դինկա, ոչ տեղը կա։ Դա թերևս այսօր ամենա ծանր ումն է, որին սփոփանքները շատ ավելի ստեղ հեռանկար կա, հա, այդքան առաջ որ ասում են սփոփանքի դեպքում, հա, մանավանդ այդ փախստականների մեջ կա այն մայրեր, որոնց երեխաները ողջ են մնացել, որը որ արդեն դե պետք է դու ունենաս մի խարիսկ, չէ՞, որ ասենք թե մարդուն հող դրես, ապա այս խմբի հետ աշխատանքը ինքը դառնում է շատ ծանր, մանավանդ որ դեռ ոչ մի այն անձանց հետ, որոնք չունեն պատասխան, ճիշտ է, գնալով իրենք քչանում են, եւ մենք արդեն գիտեք, ոնց որ դուք ասացինք, երևարված մարդկա տղաներից 40 հոգի արդեն երեք չի առաջ օրը ինքնաթիռը, 44 հոգի, մերսի, ինքնաթիռը բերել է, ռուսական եւ իսկ այն մնացածի հետ է դա շատ ծանր է, ուղղակի այդ վիճակում դու կողքը նստում ես, հա, նա պատմում է, ասում ես մի քիչ պատմի քո բալիկի մասին, նա պատմում է երեխայի մասին, ոնց էր գնում դպրոց, ոնց էր, ասենք թե մանկության մեջ, ասենք թե ինչ-որ բաներ անում, հա, իր հետարքիր պահերը կամ ասենք թե կատակները, որը անում էր, և դերևս, քանի որ չկա, ինքը լարված այդ սպասման մեջ է, ինքը սպասման մեջ է այն աստիճանի, որ աչքիս առաջ մի կին է, որ եկավ իր որդու հետ, որը շատ ծանր էր տանում, որ եղբորը դեռ գտած չէին, և այդ վիճակը, հա, ուղղակի գալիս է սելի նրան, որ միջև մարդը չընդունի, որ դա այդպես է, նա առաջ չի կարող գնալ, իսկ նա դժբախտաբար ուզի կամ չուզի, պետք է ընդունի, մյուս կողմից ինչով է բարդանում, նա դեռ չգիտի, նա հույս ունի, որ իր որդին ոչ կգա, կվերադառնա տուն, հա, որովհետև ոչ մի ինֆորմացիա չկա, և ուղղակի խորը կարեկցանքով, շատ սերը արտահայտելով, դա պետք է լինի նաև ընտանիքի անդամների կողմից, հիմնականում թիրախները մենք անընդհատ խոսում ենք մայրերի մասին, բայց ես անպայման ուզում եմ խոսել հայրերի մասին ևս, որովհետև հայրերը, եթե կինը կարող է ասել, թե կնոջը մի տեսակ ոնց էր մանավանդների մշակույթի մեջ թույլատրվում է լաց լիներ, հա, նա կարող է ասել, թե հուզվել և ցույց տալ հուզմունքը և այն ու այն, ապա տղամարդը նա այդ ամենը պահում է իր մեջ, և տղամարդկանց հետ աշխատելով և կանանց հետ ևս, բայց տղամարդկանց հետ այս դեպքում այս թեմայի մեջ ավելի շատ, նա պետք է հասկանա, որ հանկարծ վաղը մյուս օրը նա չունենա սրտային կամ ինսուլտային ինչ-որ երևույթներ, և նա միևնույն է պետք է ապրի, և միևնույն է պետք է պայքարի։ Եթե ընտանիքը երիտասարդ է, ուրեմն ինչով է շատ, որտեղ կա կետ աշխատելու, որ դու իրան ասում ես, գուցե մի հատ էլ երեխա ունենաս, հասկանում եք, այդ դա ես ասում, բայց էլի շատ զգուշ պետք է ասես, որովհետև դեռ վերքը թարմ է, բայց կա, ստեղ էլ կա, ասենք թե մենք ինչ է հոգեբանի աշխատանքը, որ նա պետք է փնտրի ճանապարհները տվյալ իրավիճակից դուրս գալու, հա, որ խումբը ուզում է լինի մարդկանց, ում հետ որ դու աշխատում ես, այսինքն ապացուցելու, որ ոչ մի եղած իրավիճակի մեջ չկա փակուղի, չկա վերջը, հա, որ ցանկացած վերջը դա ինչ-որ նոր բանի սկիզբն է, այ այդպես բան անելով, և նաև օրինակի համար տեսեք, կան կանայք, որոնք ոչ մեկը չունեն ամուսին, չունեն երեխա, ունեն այս մի երեխան, ամենա
իրենք իհարկե շատ չեն, դա մի քանիսն են եղել իմ պրակտիկայի մեջ եւ առհասարակ ստատիստիկայով չեն կարող բանել, որը այդ ոչ մի թվում է, որ նա ոչ մի հեռանկար չունի, բայց ես ճիշտ ասած այդ տարանցից մեկին առաջարկեցի, որ նա գնա որևէ հաղորդաստուն կամ էլ դպրոց կամ էլ ինչ-որ միտեղ երեխաների հետ աշխատելու, այսինքն այն ինչ որ նա չհասցրեց տալ իր բալիկին, նա դա կարող է անել համապատասխան հա մանկական մանկապատենական կազմակերպություններում, նա ինձ հետ համաձայնվեց և ես շատ ուրախ եմ, այսինքն նաև մեր պետք է համապատասխան մարմինները այդ կանայք, ասենք թե աշխատանքի ընդունվելու ժամանակ իրենք պետք է ունենան առաջի տեղը, հա, որպեսի նաև այդ դարմանը լինի։ Այո, դոկտոր ջան, գիտեք, մենք այսօր նույնպես ունենք այս խնդիրները Սփյուռքում, բայց այդքան չէ, ինչ որ Հայաստանում են, գիտեն, որ մենք չունենք զոհված զինվորներ Սփյուռքում, բայց այդ երեխաները մեր երեխաներն են, մեր զավակներն են, կամ վնասված, վիրավորված, բայց պիտի ասեմ, որ Սփյուռքը շատ մեծ տարակուսանքի մեջ է այսօր գտնվում, և ես կուզեմ, որ խոսենք, մենք ինչպես կարող ենք նարեկաբուժության միջոցով օգնել Սփյուռքին, պիտի ասեմ, որ այսօր Սփյուռքում բոլորովին մեր ոչ հոգևորականները, ոչ մեր ազգային հաստատությունները աշխատանք չեն տանում մեր ժողովրդին կարողանան հոգին հանգստացնել, և պիտի ասեմ, որ նարեկաբուժությունը իմ կարծիքով շատ կարևոր է այսօր մեր Սփյուռքի համար, հատկապես մեր երիտասարդների համար, ինչպես որ գիտեք, ականատես է եղած անցած երկու ամսվա ընթացքում, հատկապես պատերազմի 45 օրվա օրերում մեր երիտասարդները այստեղում մեծ աշխատանք տարեցին, կարողացան պատերազմի այդ խնդիրը տարածել ամբողջ աշխարհի մեջ, և ֆրիվեյներ փակեցին, փողոցներ փակեցին, ցույցեր արան, և միլիոնավոր դոլարներ կարողացան այդ փոքրիկ երիտասարդ համասարանի աշակերտները, դպրոցական աշակերտները կարողացան օգնել, ուղարկել Հայաստան, և բայց այսօր պիտի ասեմ, որ որոշ չափով իրենք զգում են, որ այսօր իրենք մոռացվել են, ես կուզեմ մենք խոսենք, ինչպես մենք կարող ենք նարեկաբուժությամբ այդ միջոցով մենք որոշ չափով այդ հոգեբանության իրավիճակը բարելավենք, համեցեք դոկտոր ջան։ Նախ Սփյուռքի աշխատանքը անգնահատելի էր այս պատերազմի ընթացքում, ես ուղղակի կարող եմ հաստատել, որ այդ անհուսության մեջ, հուսահատության մեջ չենք լինի, ինչու, որովհետև այդ տեսակետից եթե նայենք, բնականաբար մեր վիճակն էլ, հա, մի բան չի այսօր, դրսենք ասենք պետության կողմից, կարևորը մենք պիտի գանք նրան հասկանանք, որ այդ պետականության զգացումը պետության ներկայացուցիչը մենք ենք, և այսօր նայելով մեր պատմության այդ մութ էջերը հասկանանք, թե ինչը ներբերեց, ասենք, այդպիսի պետության ողորմությունների անհաջողությունների, դա հիմնականում անմիաբանությունն էր, հա, միասնականության կորուստը, և երիտասարդներին հատկապես ինչ կուզենայի ասել, որ խոսքս ուղղելով, որովհետև մենք տեսնում էինք, թե ինչ ոգևորությամբ, ինչ արիությամբ, քաջությամբ նրանք այդպես պայքարում էին, որ նրանք մտնելով կյանքի մեջ պիտի ընդունեն, որ այո, կյանքի մեջ պատահում են այդպիսի երևույթներ, և ոչ թե ասենք չարանալ, զայրանալ, դա ինչից է գալիս, դա գալիս է մարդկանց մեջ հավատի, ճշմարիտ հավատի բացակայությունից, որովհետև եթե մարդու մեջ մտնում է սուտը և չարը, մարդկային կերպարանք, աստվածային մարդու կերպարանքը կորում է, դրա համար չարիքների հիմքը աշխարհի գալիս է մարդու մեղավոր էությունից, մենք այսպես պիտի նայենք, այսինքն եթե
ասենք հա իշխանության ներկայացուցիչները վերցնենք հա падգամորները որոնք անհավատ էին հա անաստված էին բնականաբար սա չարիքների հիմքը այստեղից է գալիս եւ մենք պիտի դրա համար դասեր քաղենք որտեղ շատ երկրներում կա երբ որ այո մենք պիտի հասկանանք երբ որ ընդրում ենք իշխանություն ընդունում ենք падգամավորներ պիտի այդ հարցը անպայման դրվի որտեղ այսօր մենք ինչը տեսնում ենք այո այդ հենց այդ հետևանքներն են պատճառները դրա մեջ են որտեղ աստվածահաճո մարդը նա լինում է խոհեմ նա լինում է առաքինի նա լինում է բարի Եվ եթե մարդը այս պատկերով է, հա, իշխանավորը, իշխանության ներկայացուցիչը, քիչ հավանական է, որ նման պատմությունների մեջ ընկնեն։ Դրա համար բնականաբար հիմնական մեր միասնության հարցը, որ մենք պիտի այդ բաժանումը, որտեղ Աստվածաշնչում է, չէ, ինքը ինչ է ասենք, Սատանան դիվականությունը տանում է բաժանման։ Իսկ եթե արդեն մարդը իր մեջ եւ ընդհանրապես բաժանումը գնում է, սա է տանում գործանման եւ հիմնական պատճառներից մեկը սա է բայց այս ամենի մեջ կա մի դրական այսպես լուսավոր կետորներ որ մենք վերջապես կարողացանք այս ուրհասական ժամերին թե միասնական աղոթքի դուրս գալ այո եւ հետագի երբ որ ես զինվորների հետ աշխատում եմ հա ասենք նարեկով բուժում ենք իրենք պատմում են որ ասում են մեր զորամասում կային անհավատ զինվորներ ասում են որ այսպես ծաղում էին որ ասենք աստվածաշունչ էր կարդում հա իսկ ասում այդ մարտի ժամանակ բոլորը այսպես կարճած աստված էին կանչում բոլորը խաչակնքում էին եւ ինչպես ասենք գերիներից են նույնպես պատմում են նրանք ասում են մենք ամեն օր աղոթում էին այսինքն մեր խնդիրն է եւ որ մենք մեր հույսը դնենք Աստծո վրա, չէ, ես մի հատված նարեկի աղոթքից, չէ, մենք կարդացել ենք, որ մարդու իշխանությունների վրա պետք չի դնել, ինչպես մենք մեր սխալները պիտի հասկանանք, չէ, մարդը հաճո է ընդունում, երբ որ Աստծո վրա դնենք, մենք լինենք միասնական, մենք կարող ենք հաղթահարել, որտեվ հզոր է այն ազգը, որի Տերը Աստված է, բայց մենք ինչ-ինչ պատճառներով, հա, տարիների մեջ, պատմության մեջ այսպես օտար ուսմունքներին, մոլի երևույթներին տրվելով հեռացանք եւ պտուղները ինչ որտեղ սա է, բայց արդեն վերականգնելի է, որտեղ մենք հասկացանք, որ այդ լուծումը մեր միասնության մեջ է, որտեղ հավատի ներքո է մարդը լինում հանդուրժող, հավատի ներքո է, որ ես հնարաժեշտ է մեր եսի դիտակցության կամ մենքից։ Որտեղ մենք դերևս հլա այսպես անջատ-անջատ ամեն մեկս մեր մեջ նայում ենք մեր անձնական շահերը, չկա հասարակականը եւ պետականության կորուստն էլ է դրանից գալիս։ Որ այսօր այո մենք ունենք այդ իրավիճակը շատ ցավալի, բայց սա հաղթարելի երևույթ է։ Կարևորը մենք արդեն հասկացանք, որ պիտի հավատի, որտեղ հավատով ենք միաբան։ Տեսեք, միաբան բառը, հենց Աստծո բանը միաբան, երբ որ մենք դառնում ենք ամիաբան, այն ժամանակ մենք հասկացանք, որ ամեն մեկս, եթե հիմնվում էինք մեր անձի, մեր նյութական ապահովության, մեր շահի, բայց գալիս է մի օր, եւ որ այդ մեկը իրենն էլ է կորցնում, ինչպես այսօր տեսնում եք մեր իրականության մեջ, թե Արցախում, թե եւ Հայաստանում, չէ՞, մարդիկ որպես դիզում էին, բայց այսօր այդ դիզածը իրեն ոչինչ չի կարող օգնի, երբ որ երկիրը այսպեսի օրհասական վիճակի մեջ կարան։ Այո։ Երևույթը պատմության մեջ մեր հետ եղել է, ցեղասպանության մեջ էլ է եղել։ Բայց կարևորը, որ մենք հասկանանք, որ սա է պատճառը։ Մենք մենքով կարող ենք, չէ՞, մենք սովոր չենք, տեսեք, սխալներ ընդունել։ Մենք սովոր չենք մեղավալու։ Այս այստեղից է գալի, որովհետև եթե ես իմ սխալը չընդունեմ, չխորանամ, անալիզ չանեմ, ես չեմ կարող դրանից ազատվել։ Եվ այսօր դա անհրաժեշտ է այսօր մեզ բոլորիս, չէ՞, սփյուռքին եւ ասենք տեղացիներին, որ այդ սխալները տեսնենք։ Մեր մեջ կորել է սերը, հանդուրժ շղականությունը, սա է պատճառը գալիս։ Որտեւ եթե դա չկա, միասնականություն չի կարող լինել։ Այնպես որ այո հավատն է, որից արդեն բխում է Նարեկը եւ Նարեկի միջոցով ինչ է տեղի ունենում։ Ձևավորվում է նոր մարդ։ Ես քանի որ, չէ, ես ձեզ ասեցի, այդ աշխատանքը իսկապես կտանեմ, որ եթե այսօր այո
Սփյուռքի վիճակն էլ շատ դժվար ու բարդ է։ Մենք մենակ խոսում ենք այստեղ Հայաստանի, որտեղ կորում է, երբ որ ազգային դեմք, ազգային ինքնությունը, մարդը դեպրեսիայի մեջ է ընկնում։ Այո։ Եթե որ կորում է մարդու մեջ աստվածային այդ պատկերը, սա է հուսահատության դեպրեսիայի հիմքը, որտեղ ասենք Նարեկը հիմնականում ինչպես է վերականգնելով, լցնելով հավատը, այդ բոլոր առաքինությունները գալիս են, նա լցվում է սիրով, որտեղ մինչև մարդու հոգեն սիրով լցված չլինի, նա կարող հանդուրժել, սիրել դիմացին։ Այնպես որ այդ ճանապարհը լույսը կա, մենք միասին կաշխատենք, ես կներկայացնեմ ամբողջովին այդ դեպքերը շատ պարզ, սկսած փոքրերի, սկսած մեծերի, սկսած օտարների բուժման, որ մենք տեսնենք, որ այդ լույսը կա, այդ ճանապարհը կա, եւ ցանկացած, տեսեք, այսպիսի անհաջողություն ինքը դաև վերջն է դառնում եւ սկիզբ տալիս նոր կյանքի եւ նոր հաջողությունների։ Այո, այո։ Գիտեք, ես հիշում եմ Պարսկաստանում, երբ որ մի ընտանիքի մեջ մահ էր լինում, նոր տարվա գիշեր ընդհանրապես գնում էին այդ ընտանիքի տանը, ոչ խնջույքի, ուղղակի գնում էին, որ հանգստացնեն իրենց, եւ ուղղակի ես կարծում եմ մի նոր սկիզբ էր մյուս տարվա համար, բայց ընտանիքները այդ տարի օրինական տոնածառ չէին դնում, որ ունեին իրենց ընտանիքի մեջ մահ։ Այս տարվա մեր հարցեր կան մեր դիտողներից, որ մենք արդյոք այս նոր տարվա տոնակատարությունները ինչպես պետք է լինի, կամ ինչպես է լինելու Հայաստանի մեջ, գիտենք, որ մենք ունենք հազարավոր վնասված զինվորներ, նույնպես մեր մատաղսերունդը, որը զոհվեց Հայաստանի մեջ, նույնպես մեր գերիները, եւ գիտեմ, որ Հայաստանում էլ այդ հարցը դրվում է ձեզ, ինչպես մեկ է մեր ժողովուրդը մոտենա, որտեղ այդ մեծ խնդիրը այսօր, հատկապես նրանք, որ ունեն փոքր երեխաներ եւ ուզում են, որ տոնածառ դնել կամ նոր տարվա համար խնջույքներ ունենան եւ այլն, ուղղակի հարցը լինում է, որ այդ տոնակատարությունները ինչպես պետք է կատարվեն այս տարի։ Ես երևս կսեմ պատասխանել, հա։ Նույնը իհարկե ամեն այցելուն, ով որ գալիս է մեր մոտ, այդ հարցը, բացի իր անձնական հարցերից, որտեղ նաև միևնույնը շարունակում են գալ մարդիկ, որոնք ասեն, թե պատերազմական թեմա չկա իր վիճակի մեջ, բայց այս նոր տարվա թեման կա, նաև ես ունեմ մի այցելու, շատ լավ աղջիկ է, որը շատ լավ է այս թերապիային ենթարկվում, ինքը շատ առաջ գնացող աղջիկ է, երեք երեխա են տանը, ինքը 17 տարեկան է եւ ունի իրենից փոքր քույր եւ եղբայրը 10 տարեկան է եւ միատեր քուճուրիկ բալիկ ունեն 2-3 տարեկան, 4 երեխա են փաստորեն խաղացի եւ նա ասում է, ես դեռ կարող եմ հասկանալ, որ ես բան աղել, բայց իմ այդ փոքրերը, քույր ու եղբայրը իրենք չեն կարող հասկանալ, ինչի այս տարի տոնածառը պետք է չլինի։ Ուրեմն մենք ունենք խումբ, ունենք մարդկանց խումբ եւ կան բազմաթիվ, մենք ունենք եւ բարեկամներ, ավելի փոքր, 2-4 եւ 6 տարեկան երեխաներ են, հա, եւ մայրը հղի է։ Ոնց բացատրես այդ 2-4 եւ 6 տարեկան երեխային, որ ինչ է տեղի ունեցել։ Դա ուրեմն մեկ, իհարկե ինչը վերաբերում է, նաեւ ես գիտեք ինչ եմ ուզում ասել, սրանից ամիս ու կես առաջ եւ ես գրեցի իհարկե իմ կարծիքը, կոչ եղա, որ նոր տարի չանենք եւ այդ գումարը, որը պետք է նոր տարվան հատկացվի, այսինքն չանելը ո՞րն է, ցեղանի ծախսի մասին է խոսքը, թեև ավելի չանելը մեր մոտ ուտելու հետ է միայն կապված, բայց դա այլ ուժվա այլ թեմա է, հա, որ այդ գումարն էլ հիմնադրամին ուղարկենք։ Իհարկե դա երևի դա հիմնադրամի աշխատողների կոչն էր, որը իրենք տարածեցին, որի հետ ես կդրուկ համաձայն չէի, ինչի, որովհետև նախ թե ինչպես է մարդ անցկացնում նոր տարին, դա իր անձնական գործն է։ Նա սեղանցում, նա քաղաքից բացակայում է, նա իր փոփոխ հյուրերին է սպասում, իսկ այ մարդը, երբ որ իրեն տուն պետք է, ով ասես գնա, չի կարող դատարկ սեղանով, եւ դա անվիճելի է։ Հիմա դա ճիշտ է, սխալ է, ամեն ընտանիքը իր համար է որոշում եւ թույլ տվեք, որ ամեն մի ընտանիքը այդ ինքնուրույնությունը որոշում կայացնելու, ինքը պահպանի մանավանդ այս վիճակում,
առաջին նոր տարին, հա, պարոն Վան, եւ ես շատ շնորհակալ եմ, որ դուք արդեն ասացիք դրա մասին, հայ ընտանիքի համար շատ կարևոր նոր տարի է, երբ որ տանը կա, ասենք թե, հանգության ինչ-որ մեկը, հա, դա ուշադրության պահը, դա սփոփելու, դա հիշելու, հա, սեղանի շուրջը, խոսելով, ասելով, հիշելով, ոնց եղավ, ինչ եղավ, ինչի՞ չէ, մայրը մի հատ էլ կարող է եւ հուզվի, եւ լաս լինի, եւ հայրը, հասկանում եք, դա Ենքան դա մի քիչ նման է խմբակային ψυχաթերապիայի եւ այդտեղ կատարում է կատարսիս, եթե մենք ժամանակակից լեզուներով արտահայտենք, հա, երբ որ մի քանի մարդկանցով դու քո վշտի մասին եւս մեկ անգամ խոսում ես եւ մի տեսակ ոնց որ նոր տարին ինչ որ մի հատ շեմի, որը մի շերտի, որը էսել անցանք, հա, որովհետեւ մահից հետո ի՞նչ դա 7:40 նոր տարի եւ զատիկը եւ տարին, հա, մենք ունենք ինչ որ ռիթմեր, որը որ մենք պետք է շատ այնպես 100 պարշաճի անցնենք եւ որ հասկանանք, որ հոգին անմահ է, իսկ դրա մասին մենք երևի մի հատ ժամանակ հետո կխոսենք, որտեղ դրծավը թարմ է եւ մենք չենք կարող այդ բաների մասին, եւ կյանքը շարունակվում է։ Դրա այդ ճանապարհին ոչ ոք ոչ մեկին իրավունք չունի խանգարելու։ Նա կուզենա տոնածառը, նա եթե համարում է, որ իր տանը կարող է տոնածառ լինի, իր բալիկների, իր թորների համար, որտեղ թորը չի կարող հասկանալ, որ տատիկը ասի, գիտես ինչ, բալիկ ջան, այսպիսի բաներ ա եղել եւ մենք չենք կարող դա դնել։ Կուզենա չի դնի տոնածառը։ Նաև, ուրեմն ես հիշում եմ, քանի որ պատմությունը լավ եմ սովորել, ուրեմն հայրենական մեծ հայրենական պատերազմի ժամանակ, որտեղ որ զոհերը եղան 20 միլիոն, սովետական միությունը, որ Հայաստանը մտնում էր սովետական միության մեջ, ուրեմն մարդիկ շատ վատ էին ապրում, եւ իրենք ամեն ձեռքի տակ ընկած ինչ-որ նյութից իրենք սարքում էին տոնածառներ։ Այսինքն մենք տխրությունը ինչով կարող ենք հաղթել։ Նաև մի փոքրի ուրախանալու, ին առանց դեր մենք դարավոր զրկված ենք ուրախանալուց, հա, առանց դեր մենք ունենք այդ պահը, մենք վախենում ենք, չէ՞, մեր արտահայտությունների ճիտ վրա է ուրախանում, շատ ուրախանանք, վատ բան կլինի, եւ այլն, եւ ուրեմն այդ մի կտոր, հա, այդ մի կտոր ուրախությունը, որը 4 տարեկան, 6 տարեկան, 10 տարեկան երեխայի համար է տոնածառը պետք է տար, այդ դրանից էլ զրկենք։ Մենք կդառնանք երեխաների համար, մենք մամաները, պապաները, տատիկները, պապիկները, մենք կդառնանք անհասկանալի, եւ մեր կոնտակտը երեխաների հետ կարող է դրանից շատ թուրանա տարվա մեջ, եւ դրա համար ամեն ընտանիքը թողինք որոշի ինչ անում։ Այո։ Ես ուղղակի նաեւ ավելացնեմ, որ հոգու մեջ չի կարելի երկարատև սուկը պահել, տեսեք, տա դեկտեմբերի 19-21-ը երորյա սուկ է, այսպես, հա, Հայաստանում։ Այո։ Վել, եթե մենք արդեն իսկապես վերապրում ենք այդ սուկը, սուկը վերապրումից հետո պետք է անցնել մտնել կյանքի մեջ։ Եվ նոր տարին հակառակը նոր սպասումներ, չէ՞, նոր հաջողություններ ինքսին որը պետք է անպայման նշել, որտեղ եթե մենք մեր հոգին անընդհատ տրտմության սակի մեջ պահում ենք, դա անդրադառնում է մեր հոգեմարմնական առողջության վրա։ Ես եթե խոսքը վերաբերվում է, հա, ցուն ավելի սուքին, մենք պիտի ավելի սակ սկանք մեր մեղքերը, որտեղ ամբողջ խնդիրները եւ ցավ ու տարապանքները մարդու մեջ գալիս է դրանից։ Այո։ Եվ այ էլի գալիս ենք նույն խնդրին, որ մենք ավելի պիտի մեր քրիստոնեական գիտելիքները, էությունը մեր մեջ մտցնենք, որպեսզի հասկանանք, այո, չկա հոգին անմահ է, եւ տրտմել, տարապել դրա համար, հավերժա անմահի եւ հավերժականի համար պետք չէ այդպես սուքաներ։ Եվ հետեւապես պետք է մենք այս մշակույթն էլ ձեռք բերենք, սովորենք։ Առանց այն էլ դու գիտես, ոնց որ ինչպես այո ասեցինք, մենք ուրախանալ չգիտենք։ Եվ այս անհաջողություններից հետո նորից անընդհատ վիշտը վերապրելով, այստեղ խնդիրը մենք հակում ենք շատ արդեն, հա, դեպրեսիաների հիվանդություններ։ Տեսեք, ես որպես բժիշկ եմ, հոգեբանեի տեսանկյունից խոսում, ես որպես բժիշկ եմ խոսում, եւ ավելի արդեն երևի ծանոթ եք բժիշկ, որը զբաղվել է եւ մեր ազգային հիվանդությունները բուժում, եւ այսպես այս այսօրվա մեծ պատկերը, որի մեջ գտնվում ենք, երկարատև չի գալի։ Եսպես եթե մենք նա արդեն ասենք հակառակը նոր տարին, որը հաջորդում է, հա, որևէ ուրախության հոգու համար, պետք է անպայման նշել,
Այո։ Նաև ցավելացնեմ, որ այս տարին երևի մարդկության համար ամենասարսափելի տարիներ, ուրեմն տխրության վիրուսը ըստ իս դա կորոնավիրուսից շատ ավելի վտանգավոր է։ Այո։ Մենք դա պետք է հասկանանք, եւ ամեն ինչով, տեսեք, կա արտահայտություն, որ ես իմ մազերից եմ ինձ բարձրացնում, հա, մազերից բռնած ինձ բարձրացնում եմ, որ այդ տխրության անդունդը, իսկ մանավանդ թուրքահայը, հա, եւ տեղացին ինքը շատ լավ գիտի տխրության անդունդը դա ինչ է, դրա համար, այո, ամեն ինչով մենք պետք է հասկանանք, մանավանդ տեսեք, եթե գալիս է, չէ, մենք մեզ սկսում ենք հակասել, եթե մենք Աստծուն հավատում ենք, մենք գիտենք հոգին անմահ, ապա ինչի նաձար չենք դնում, եթե չկա մա։ Այո։ Տեսեք ինչ է դարքիրը, դրա համար մենք պետք է նաև այդ բաներն է, չէ հաշվի առնել։ Ինչպես գիտեք, մեր մոտ այսպես ձևական երևույթներ շատ կա, որ նոր տարին չնշանելով դա դի նշանակում, որ մենք մեր զոհերին, այն ընտանիքներին, որոնք կորուստ են ունեցել, այսպես շատ ցավակցում են։ Հակառակը, ինչպես նշվեց, նոր տարին պիտի լինի, որ հակառակը մենք նաև այցելենք այդ ընտանիքներին, չէ՞, նաև մխիթարենք, որովհետև այստեղ շփումն է պետք, այսինքն խնդիրը ինքնն է գնում, որ սեղանին ոչինչ չդնենք, բայց առաջինը չէ, որ մենք ունենք սովորույթներ, եւ այդ սովորույթը եւ կյանքը շարունակվում է, չի կարելի դրանից հետ գնալ։ Առանց այն էլ դրա համար այդպիսի սփոփանքը, որ նոր տարուն մենք բոլորս էլ սովորենք, որ չէ, այցելում էինք, հա, այն տանիքը, որ կորուստ ունենք։ Դրա համար, այսպես տեսեք, այն որ ասում եմ, մի հիմար քարը գլորից հազար տելոք հետո չկարացան, այսպես, ամեն մեկը այսպես այսօր, չգիտես ինչի, դուք էլ եք տեսնում, հա, այս ամբողջ դաշտում ինչ է սոցցանցերում, ամեն մեկ իր կարծիքը այսպես գրում է, մասնագետ է, մասնագետ չէ, հասկանում է, չի հասկանում, այսպես տարածում է, մյուսները ձայնակցում են, չի կարելի, որտեվ գիտեք ինչ, որտեվ այսօր, այո, մենք բացթողի վիճակ է պետության բոլոր մակարդակներում, նախարարություններում, անտարբերություն, այո, որտեվ խնդիրը, եթե ինչ որ բան ասում է, պետք է մասնագետների կողմից, հա, այդ բոլորը որոշվի, ասվի եւ հասկանան էությունը եւ դրա հետեւանքները։ Մենք մեր երեխաներին հատկապես ի՞նչն է խանգարում, եթե դուք ձեր ընտանիքում ձեր երեխաներին հենց վերցնենք, հա, զոհված ընտանիքում կան երեխաներ, հա, զոհված զինվորի երեխաներ կան։ Երեխան, որը սպասում է ինչ որ մի բանի, թող ապրի այն հույսով իր մեջ, չէ՞, մենք ո՞նց ենք երեխայի աշխատում, որի պապան կա գալու է, չի կարելի զրկել օգուն ուրախությունից, միայն վշտով չի կարելի։ Այ հիմա մտքովս ինչ ասա, թե կուզ ասրի, որ տոնածը պապանն է ուղարկել, այն ամենափոքրերին, հա, որոնք դեռ չեն հասկանում մահը ինչ է, հա, ճիշտ է, երեխային պետք է ասել, որ հայրը մահացած է, բայց դա որոշ տարիքից հետո, դա էլ այլ թեմա, բայց համենայն դեպս կարելի է ինչ-որ գեղեցիկ բաներ անել, և էլի մեզ այդ ճիրանների մեջ գցել այդ տխրության, դա ճիշտ չի, որովհետև մենք կարող ենք բրիշկի կողքեն նստած, և մենք կարող ենք ունենալ շատ լուրջ հիվանդություններ, ես դրա մասին, եթե բրիշկի կողքս է, չեմ կարող խոսել, որովհետև ֆսիխոսոմատիկա ասածը, երբ որ հոգեկան, հոգեբանական վիճակների հետևանքով մենք ունենում ենք սոմատիկ մարմնական հիվանդություններ։ Իսկ դրա մասին երևի մենք կխոսենք, իսկ ասենք, ում կհետաքրի, ես իմ Facebook-յան էջում տեղադրել եմ մի այդպես ուղղություններ, ինչպես վերապրել վիշտը, և այստեղ խնդիրը միայն իհարկե զոհվածների մասին չի, ընտանիքների, որտեղ մենք որանում ենք, որ այս տարին կովիդից և նաև ինչքան մենք բարեկամներ, ընկերներ, հարազատներ ծանոթ փորձեցինք, այստեղ ոչ մի տարբերություն չկա, այնպես որ մենք տեսնում ենք, կողմնակից ենք որպես մասնագետներ, որ այո, նոր տարին պետք է նշվի, ուղղակի ինչ ձևաչափով, դա արդեն ամեն մեկը ինքը ընտրում է, որովհետև մենք պիտի սովորենք նաև, սա էլ առիթ է, դուք այս ամեն ինչը, որ սովորենք, մի չտարապենք, չտանջվենք, որտեղ մենք սովորենք դուրս գալ դրանից, կյանքի մեջ շարունակել կյանքը և կյանքի մեջ լուծելու մեր բոլոր հարցերը, միասնական դառնալ, որպեսզի նման արհավիրքներ մեր հետ էլ չկատարվեն։ Այո, գիտեք, ինձ համար շատ հոգեկան բավարարություն, եթե պիտի ասեմ, որ հանգստություն եք տալիս, ես հատկապես, որ հանդիպում եմ ձեզ հետ այս Skype-ի միջոցով,
Եվ գիտեմ, որ մեր դիտողներից շատերն են նույնպես այդ ինձ հայտնում են, որ այդպիսի իրենք հանգստությունն են ստանում այս ձեր աշխատանքները, որ կատարում եք Հայաստանի մեջ, պիտի ասեմ, որ ձեր վարձքը կատար, բայց ցավոք սորտի հասանք մեր ծրագրի ավարտին, ես կուզեմ, որ մենք շարունակենք այս հարցազրույցը, խնդրեմ շարունակենք, այս շատ կարևոր է, եւ հույսով մյուս ծրագրերում նույնպես մենք անցնենք կրթական, հատկապես Սփյուռքում մենք ունենք դպրոցներ, հատկապես փոքրիկ երեխաների համար, մանկամսուրներ, ստեղ ներսրի են ասում իրենց, այդտեղում մեկ հատ այդ տնօրեններից ուզում էր իմանալ նարեկաբուժությունը, ընդհանրապես այդ փոքրիկ երեխաների համար ինչ ձևով կարելի անել, և կուզեմ, որ մյուս ծրագրում մենք անպայման խոսենք, և նույնպես ինչպես մենք կարող ենք մեր հայկական դպրոցներում կամ միջնակարգ դպրոցներում ունենք, մի քանի հայկական միջնակարգ դպրոցներում Լոս Անջելեսում, և նույնպես առաջինից մինչև կարծեմ 8-րդ դասարաններ, որով մենք կարող ենք հույսով օգնել իրենց, դոկտոր Ներսեսյան ձեր միջոցով, նույնպես Տիգին Ծատուրյան ձեր միջոցով կարողանանք այս կամուրջը լինել Երևանի և Սփյուռքի մեջ, որ միասնականության հոգեբանությունը կապը հաստատենք, ավելի ուժեղացնենք, և հույսով այս մեր սերունդները, որոնք ապրում են Ամերիկայում, Միացյալ Նահանգներում կամ տարբեր երկրներում, վերադառնան հայրենիք, գան հայրենիք, այն այդտեղում աշխատեն, սովորեն, կրթություն ստանան, մենք ունենք հիանալի կրթական հաստատություններ, համասարաններ, գան այդտեղում ծառ տնեն, գիտեք, աշխատանք տանեն, իրենց ինվեստմենտները բերեն Հայաստանում, ինվեստմենտ անեն, ես շատ լավատես եմ, և դրական եմ մտածում Հայաստանի վիճակի մասին, չգիտեմ հիմա ուտարներ ինչ եմ մտածում, բայց Հայաստանի համար շատ լավ ապագա եմ տեսնում, և եթե ես լինեիմ երիտասարդ, կթողնեիմ իմ ծնողներից և կգայիմ Հայաստան և կսկսեիմ իմ կյանքը այդտեղում, որտեղ Հայաստանը գտնվում է աշխարհի ամենալավ աշխարհագրական տեղերից մեկը, և ունենք մի արդար երկիր, ունենք արդար հող, ունենք շատ լավ ժողովուրդ, ձգտուն ունի այդ ժողովուրդը, ձգտում ունի աշխատելու, ձգտում ունի իր կյանքը բարելավելու, և արյուն է թափում իր հողի պաշտպանության համար, ունի ազգային հոգի, և հույսով մենք կարողանանք նույնպես մեր հավատքը ավելի ուժեղացնենք, որտեղ մեր առանց հավատքի մենք չենք կարող այսօր ոչ մի աշխատանք տանել, որտեղ այդ հավատքով մենք կարող ենք ստեղծել աշխատանքատեղեր, գործարաններ, հողատնտեսություն, դպրոցական մարմիններում, և այսպիսով դառնանք այդ երկիրը, որ հայ ժողովուրդը արժանի է։ Նորից շնորհակալություն, եթե որևէ մի բան ունեք ավելացնելու, համեցեք, խնդրեմ։ Շնորհակալ ենք, երևի այսօր եկել է պահը, որ մենք բնականաբար չենք մոռացել, միշտ հիշում ենք Սփյուռքի օգնությունները, որը եղել է սովետական Հայաստանի կազմավորված ժամանակից հետագայում, որ ասենք երիտասարդները չգիտեն, նեղ ժամանակ, միշտ երկրաշարժի ժամանակ, հա, առաջի արցախյան շարժման ժամանակ, և երևի այսօր եկել են պա, որ այո, տեսեք, Սփյուռքը հայրենիքից կարոտ ունի ինչի խոսքի, աղոտքի, որտև այդ հայրենիքից բխած խոսքն ու աղոտն է զորավոր, ինչպես ես արդեն շատ հաճախ տեսնում եմ, որ ինչքան ասենք Սփյուռքից գրում են, և բոլոր ենց գալիս են դրան, ասում են մեզ սա է անհրաժեշտ, և բնականաբար մենք պիտի մեր հայրենակիցներն, այո, որտև այսօր իրենք դրա կարիք ունեն, խոսքի կարիք ունեն, խոփանքի և Հայաստանից դուրս եկած խոսքի։ Այո, ես էլ ավելացնեմ մեր հայ բարեկամներին, գիտեք, այս թեմայի մեջ ոչ մի տեղացին մեղավորության զգացում չունի, մենք ապրում ենք ստեղ, մենք քաշում ենք ստեղի բոլոր, ասենք թե, վիճակները, հա, վերապրում ենք այդ վիճակները, իսկ թուրքահայը ինքը և օգնում է, և մի տեսակ ոնց որ իրեն լավ չզգա, հա, որ նա Հայաստանում չի, բայց նորից եմ կրկնում, ենք դրա մասին խոսել ենք, և ես հարցեր նորից ասում եմ դրա մասին, եթե դուք այնտեղ չլինեիք, մենք ստեղ շատ ավելի վատ կապրեինք, և նաև իմ կարծիքով այս ամենին չի մեջ նաև այն մի բանը կա, որ մենք շատ ուժեղ Սփյուռք ունենք, և որոշ երկրներ, Ադրբեջանը, Թուրքիան չի կարող մեզ ների,
թե մեր պատմությունը, թե մեր այս խոշորագույն եւ ուժեղ դիասպորան, դրա հետևից էլ է ընկած այդ նախանձը, որ շատ նախանձ են, այդ էլ առանձին թեմա, հա, այ իրանց նախանձը, որ մենք ունենք այսպես միահամուռ ինչ-որ բան, մեր բարեկամները, ընկերները, հարևանները, որոնք տեղափոխվել են եւ որոնք շարունակում են օգնել եւ միաբան լինել, այ նաեւ ես ուզում եմ ասել, որ դուք նաեւ մեզ տեղացիների, ոնց որ այդտեղ Երևանում ապրողների, Հայաստանում ապրողների, ոնց որ այդ ամենա առանցքը նույնիսկ դառնաք, հա, ապրելով այնտեղ։ Եվ ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր որ հիմա մեզ նայում են, ծանոթներին, անծանոթներին, հա, եւ մենք այնքան քչականակ ենք մեր ազգի մեջ, որ մենք արդեն չունենք անծանոթ, մենք բոլորս արդյունքում ենք բոլորս իրար բարեկամների։ Այո, շատ շնորհակալ եմ ձեզանից եւ հաջողություն եմ ցանկանում ձեզ, սիրի տողներ, հաստանք մեր ծրագրի ավարտին, հաջողություն բոլորիդ եւ ցտեսություն։ Բան ղբ ի փայտն երջանիկ բարեբաստության ժամարին խորհրդացության աղաչյան հետյալ ընկերպարանը ստարկմանության գուանամսկեն բարեգուտ միայն մարդասեր արարիչ երկնի եւ երկրի որդի աստծո կենթանվո այն ինչ զվարթացել անցկությամբ սիրոքոյի շատակի լրության շման փայտի թրավելման որով բախյալ Ձայն արձակության զալդողարան ստապեցան կանգնեցանք, ի վերհարության իմ էրորյունակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանած բանի բերյալ ձգած, ի ժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմի։